Победители ежегодной Олимпиады по программированию Кубок независимости 20 октября удостоились наград в конференц-зале имени Саркисяна в Российско-Армянском университете. Петербурге и тьма массана кадра загравы мангетсов усановакан амашхарин чемпионеры. Артем Горер Тай Шарнак. Мэнк Бавана Роцунак. Ев. Мэнк Спасумэнк Уваки и тьма и айт тими Жаман Мана Аястан. Ев. Ентатрума Бурмэнк Мэр тими Артем Тренинг Нелеканскаснэк Иренц Методикайлов Иренц Узуцунеров. Я видел спорта, как так вот сенкнайл, но я останем тима, а машкарин он не кадаем, а машкарин он сумел, а жанит это гораздо дохамаш. Я к мек узумек, я в кане кантер, слож, а я стани лавагун за гравуру мере не гравац тиме. Анках мне самаса на кампат кане люцинец, да клини мер самаса нец клини я поедец, клини политехникиц, да ал бурец, мы самаш там люцинчика. Я сузам стекцел. Հայաստանյան ուժեղագույն հավաքական թիմ, որը կարողանա համաշխարհային մրցումներում գրավել առաջնային տեղեր։ Ինչ վերաբերում է մեր այս մրցույթին, առաջին անգամն է, որ մենք դա անցկացնում ենք առանց Վլադիմիր Եղիազարյանի, մեր գործընկերոջ, որի հետ միասին դա սկսել ենք, որի նախաձեռնությամբ և ավելի օգնությամբ ենք իրականացրել ենք դա բազմիցս անգամներ, այսօր առաջի անգամն է, որ Վլադիմիր մեզ հետ չի, այս համար այդ իմաստով շատ կարևոր և նաև սիմբոլիկ նշանակություն ունի այս ամեն ինչը շարունակելու իր բացակայության, Վլադիմիրի հիշատակի պահպանման այդ իմաստով։ Մենք ուզում ենք իսկապես ծրագրավորման դաշտը Հայաստանում բարձր տեխնոլոգիաների ուղղությունը, դեպի ուղղվածությունը պահպանենք, պաշտպանենք և առաջ տանենք։ Մեզ համար մեծ շատ նվաճում է կարծում եմ, որ արդեն համասարանական կոնտեքստում, եթե վերցնենք մեր առաջի կուրսեցիների ձգտումը դեպի տարբեր մասնագիտություններ, պետք է ասեմ, որ ծրագրավորողների
ձգտումը դեպի այս մասնագիտություն արդեն գերազանցեց տնտեսագետներին, իրավաբաններին, պատկերացնում եք միջազգային հարաբերություններին եւ այլն։ Սա հրաշալի տենդենց է մեր երկրի համար։ 76 Եվ հրաշալի տենդենց է ոչ միայն ծրագրավորողների տեսանկյունից, մենք ասենք էլեկտրոնիկա, միկրոէլեկտրոնիկայի վրա հավաքեցինք գրեթե նույն չափ մարդ, ինչքան հավաքում ենք իրավաբանական։ Հասկանում եք, սա նշանակում է, որ արդեն մատաղ սերունդը, ասենք 16, 17, 20 տարեկան հասակում մարդիկ արդեն կողմնորոշվում են դեպի տեխնոլոգիական դաշտ։ Իսկ սա նշանակում է, որ երկիրը ապագայանի և ձեր տեսանկյունից և մեր տեսանկյունից մենք ունենալու ենք լրիվ այլ երկիր, քան ունենք այսօր։ Մենք հետևում ենք պայքարին, պայքարը բավականին նույնիսկ դուք չեք տեսել վերջի ժամի պայքարը, վերջի ժամը բավականին դրամատիկ արձան և փոփոխություններ են երել վերջի րոպեի մրցույթի, փոփոխություն է տեղ ունեցել բավականին կարևոր փոփոխություն, այնպես որ բավականին հետաքրքիր է մեզ համար դիտել ամբողջը, այնպես որ ցանկանում ձեզ բազմաթիվ նման հաղթանակներ, նման և ավելի մեծ, ավելի տպավորիչ, ավելի լայն սցենայի վրա, այսպես ասած, բոլոր հաջողությունները ձեզ, շնորհավորում եմ։ Դուք առաջամարտիկներն եք, ձեզանից շատ բարեկարգված, շնորհավորում եմ ու ցանկանում եմ, որ իսկապես դուք ձեր տեղը գտնեք ձեր աշխատանքում, լինեք հզոր, հարուստ, ինտելեկտուալ և ձեր գործի մեջ, ոչ այլտեղ, շնորհավորում եմ։ Олимпиада проводится в РАУ уже пятый раз. В этом году она состоялась 18 октября и была посвящена 24-летию независимости Армении. В Олимпиаде участвовали команды из трех участников разных вузов и специализированных школ с физико-математической направленностью. Тамара Акопян специально для РАУ-ТВ.